որպեսի պատկերավոր լինի, պատկերացրեք, մեր մասնաշենքերը ասենք շրջապատված է, այս մեջտեղը դնեն 40 հարկանի շենք։ Այս համալիրը 20 մետր հեռավորության վրա, 20 մասնաշենքերից։ Այստեղի շենքը քանգարի, այս համալիրի քանգարի, ճիշտ է։ Եվ ինչ կանեն, համալիրը քանդեն, այս շենքը կմնա։ Բայց այս շենքին հարակից օժանդակ տարածքի լավ է, չէ՞։ Քիչ-քիչ, գիտեք ինչ քաղաքականությունը վարվում։ Ինչքան որ լավ արժեքավոր տեղ է քաղաքի եւ շենքեր կա, ուզում են իրանց տեղափոխել։ Չգիտես ինչ որ տարածք, այդ շենքերը վաճառեն։ Խոսքը դրա մասին է։ Ակադեմիական մեկան քաղաքի գաղափարը իզուր չի։ Սկսած բուհերից, տարբեր ինստիտուտներ ուզում են հանեն տանեն, մնումա մանկապարտեզները տեղափոխել։ Ես չգիտեմ ինչա տեղի ունենում քաղաքը, դատարկվում է, լրի ինչ հանուն ինչի։ Չոր բնակելի բարձրան շենքեր սարքեն, ես չեմ հասկանում ինչա տեղի ունենում Երևանի հետ։ Ոչ մեկ հին երևանցիներից քաղաքը չեն ճանաչում։ Այդ եկեք համաձայնեք այս մտքի հետ։ Ես ցանկանում եմ հիմիկվա փող քաղաքապետ Տիգրան Ավինյանին, մանավանդ շուտով ընտրություններ է լինելու քաղաքապետի, ընկած տարբեր բակեր եւ այգիներ, ընկած ուզում է վերականգնի, եկեք մեր ջրավազանը վերականգնեք։ Իր նշանակությունն ունի ջրավազանը։ Ջրանցքը, որ հոսում էր, այնպես չէր, ջրանցքի ջուրը լցվում էր ջրավազան, այնտեղ նստվածք էր տալի, հետո մաքրվում էր ջրանցքը, շարժվում էր ոռոգման համար։ Հիմա ջրանցքը ասում են ոչ մի արժեք չի ներկայացում, եկեք հանեք տարեք ուրիշ տեղը։ Եթե խորհրդային միության տարիներին մեր Մնջյանի ինստիտուտն էր ինժան, ով որ հիմնադրել է, եթե ջրանցքը անցնում էր այդ տարածքով, մեր գլխավոր մասնաշենքը ջրանցքի վրա է կառուցած, մեր շենքի տակով է հոսում։ Հիմա այդ ուղիղ գիծը ուզում են իբր թե արդիականացնեն, պեյաձև պատկերացրեք խողովակների մեջ այդքան հատվածը, ինչը որ իրանց խանգարում է այդ շենք կառուցելու համար։ Ժամանակին այդ ջրանցքը միացել են ջրավազանին, ընդհանուր միասին օտարել են, առանց մեզ տեղակ պահելու։ Այն ժամանակ քաղաքապետարանը փոխանցել է թաղապետարան, թաղապետարանը ինչ որ մոտիկ երևի մարդկանց հնարավոր չէ ինչ որ անկապ փողոցից մեկին վաճառեին, բնականաբար իրար շատ մոտ մարդկանց, մեկը մյուսին վերավաճառելով 1.200.000-ից հիմա դարել է 370 միլիոն մոտարապես, հիմա ավելի շատ հավանաբար։ Հիմա այդ որպեսի շենք կառուցի բազմահարկ, ուզում է ջրանցքը տեղափոխի ուրիշտեղ, ուր տեղափոխի։ Ստիպված մեր մոտ փոքր խողովակի այդ տրամագծով 1.40 մետր սանտի, հա 1.41 տրամագծով խողովակի մեջ պատկերացրեք լայն մոտ 2-ը, 1.5 մետր խորությամբ եւ 2 մետր լայնությամբ կտեղավորվի վաղը մյուս ազատության փողոցան եւ այդ հարակից տարածք այդ պեյաձև խողովակի մեջ անցած հատվածով տալու է խցանումներ։ Եվ վաղը մեր ողողվելու է, ջրով այդ ամբողջ տարածքը ոչ մեկ չի մտածում, ասում են արդյականացնում ենք, ասում են 30% այդ հատվածը ջրավազանին կից, մենակ այդքան մասը պատմամշակութային արժեքների ցանկից հանել են, ասում են դա արժեք չի ներկայացնում, զուտ այդքան հատվածն են հանել արժեքների ցանկից, եւ դա որպեսզի իրան չխանգարի, բերում են այս տարածքը պեյաձև ու այդ նույն հորատման աշխատանքները, որ հիմա է կատարվում ջրանցքի հետ կապված։ Վաղը մյուս օր ես սպասում եմ շենքը, եթե սկսեցին ստորգետնյա 200 տեղանոց, այսինքն քանի տեղանոց ավտոմեքենաների համար, ավտոկայանատեղի մի 15 մետր ամենակիչը պետք է հորատեն, եթե ոչ ավել։ Ես չգիտեմ, արդեն մեր շենքերը, եթե կառուցվել են 55-60 թվականներին, իրեն կարող է եւ արդեն բլվեն, որտեղ ոչ մի չափագրելա դրանց սեյսմակայանությունը, ամրությունը, ոչ մի աշխատանք չի տարվել։ Քաղաքապետարանը որոշում է կա թույլ ենք տալու։ Կա գլխավոր մասնաշենքը երկու հատ բոյեբոյ ճակեր կան ամեն վարսուչամ շենքի։ Հիմա այդ ցնցումներից, եթե սկսեցին բարձրաշենքել, այդ շենքերը լրիվ փլվելու են։ Մենք մանավանդ Սահակ Գասպարյան, ես տնօրեն եմ կենտրոնի, Սահակ Գասպարյան օրգանական եւ դեղագործական քիմիայի գիտատեխնոլոգիական կենտրոն։ Մեր մտահոգությունը գիտության մասինն է։ Ես խոսքս դիմում եմ, կոռուպցիոն էլեմենտներ շատ կան այս հարցերում։ 17 թվականի որոշմամբ ընդունել են, որ ապօրինար տեղ ունեցել այդ ամբողջ գործունեությունը, եւ սկսած չափագրումներից մինչեւ այդ վաճառքները, ինչ որ վաճառվել է, գտել են, որ ապօրինիա եղել, սակայն վաղեմության ժամկետով դադարեցրել են։ Հիմա ես նույն մեր նոր ընտիր դատախազը Աննա Վարդապետյանը զվանում է այդ հարցերով, տարբեր հարցեր կա, այնքան հարցեր են բարձրացնում։ Միատ եկեք մեր հարցերը քննարկենք, ոչ մեկը պետք չենք, ոնց որ ասում են։ Նույն քաղաքապետարան, այն վերջի մեր բողոքը, որ գնացել են քաղաքապետարան բողոքելու այս հարցով, ժամը 10:30 քաղաքապետարան մարդ չկար, որպեսզի մեր ընդունեին։
քաղաքապետ, փոխքաղաքապետ Թոմյան մեր տարածքան տեսնել ինչ է կատարվում։ Ոչ մի նախարար չի եկել մեր մոտ տեսնի, հարցը սրանումն է։ Մենք ոնց որ ամբեր, sense գալիս ենք, խոսում ենք, ներկայացում ենք թուղթը, ներս ենք տալիս, մի տարածել ենք եկել տվել։ Ոչ մի արցունք։ Մասնավոր ընկերություն շարունակություն։ Այստեղ դե անընդհատ նամակներից բացի, դե կարևորության ցույցի։ Այո, նախատեսել եմ, կարող եմ ձեզ կտրամադրել, որ մի հատ էլեկտրոնային է դեպա։ Բանալ ձեր, ասեք։ Բոլորը ինստիտուտի աշխատողներ։ Այո, այո, բոլորը մեր աշխատողներն են։ 270 աշխատող ունենք, որից 160-ը գիտ աշխատող, մնացածը սպասարկողներ եւ այլ բնագավառ։ Մեր կենտրոնը բազմաբնագավառ է։ Քիմիկոսներ, կենսաբաներ, ֆիզիկներ, մաթեմատիկներ եւ ոչ միայն դա, մենք նաև դեղամիջոցներ ենք արտադրում, դեղեր ենք արտադրում, որ Հայաստանում եւ դեղահումքը արտահանում ենք Բելոռուսիա, Ուկրաինա։ Հիմա էլ պատվերներ ունենք։ Ու բավականին մեծ քանակների։ Դեղատներում մեր դեղամիջոցները կան հիմա։ Մենք եւ ստեղծում ենք մեր ստեղծած դեղերը։ Ոչ թե դրսից ունենք ենք բերում, ինչ որ վերա դարձնում ենք դեղաձև եւ վաճառում ենք։ Մեր ինստիտուտի, մեր կենտրոնի կողմից ստեղծված դեղերը խորհրդային տարիներին 14 տեսականի ունենք, որ արտադրվում էին։ Հիմա վերականգնել ենք 4-ը դրանցից մեր ուժերով։ Ոչ պետությանական, մեր ուժերով վերականգնել եւ արտադրվում է այդ դեղամիջոցները։ Դեղատներում կա։ Հիմա մենք պետությանը պետք չենք, հասկանում եք։ Եվ միակ բնագավառը, որով մենք զբաղվում ենք, օրգանական քիմիա եւ դեղագործություն, մեր կենտրոնն է մնացել։ Եթե դա էլ վերացավ, ուրիշ մասնավոր հնարավոր է մի քանի չմասավոր էլ չէ։ Բուհերում կամ ինստիտուտներում, եթե ինչ-որ հետազոտական քիմիական լաբորատորիաներ մնացել են, իրանք են, բայց կառույցներից որպես կենտրոն մենք ենք։ Դա էլ եթե վերացավ, վերջ։